Երբևիցե լսել եք վեդիում ապօրինի հանքի գոյության մասին, որտեղ կարծես թե բոլորիս զարմացրեց Գալիկ Սարգսյանի պատահական կամ գուցե չգիտեմ խոստովանությունը, որ այստեղ կա ապօրինի Եթե անկեղծ ես մասնագիտությամբ հագուստի մոդելավորող եմ։ Իմ կյանքի նպատակը երբեք չի եղել, օրինակ, չգիտեմ, sense ընկղմվել ինչ-որ դաշտերում եւ այլն։ Եվ ես դասական օրինակ եմ մի մարդու, ով երբ խնդիրը հասնում է իր ոտքի տակ, այդ ժամանակ արթնանում է։ Նորմալ է։ Այսինքն նորմալ է, որ ես 15 կիլոմետր անկամ ինչ-որ բան լինի, ես չիմանամ, դա նորմալ է, բայց եթե իմ գյուղում մի բան է լինելու ու ես դրան դեմ եմ, ես ոնց չկանգնեմ օրինակ։ Դա նորմալ ինձ թվում է արձագանք է իմ կողմից ու երբ որ ինչ որ քննադատություններ են հնչում, թե հորդորներ են հնչում, գնացեք սա փակեք, նա փակեք, հարցը փակելը չի, հարցը նորը չլինի։ Հարցը էդ է եւ ոչ թե համայնքապետանից պահանջվում էինք, որ բան անեն, ասենք, sense քրտ վերջացնեն։ Մենք ասունի սապամունի եթեր է, մենք կարծես հավատենք ձեր համայնքապետարանի շենքին չենք ոչինչ։ Հա, երբ որ մեզ տենց հորդորում են գնացեք սա փակեք, նա փակեք եւ այլն, դա իմ գործը չի, ես դրա համար չեմ վճարվում, եղբայր, դա ձեր գործն է, դուք հաղորդում ներկայացրեք, եթե գիտեք, դուք այդ ամեն ինչով զբաղվեք, ես զբաղվում եմ, եթե իմ ոտքի տակ ինչ-որ բան եք անելու, ես ունեմ սահմանադրական իրավունք այդ ամեն ինչի մասին իմ կարծիքը հայտնելու եւ դա պետք է լինի որոշիչ, ես դա անում եմ։ Եվ ինչ-որ մեկը, ինչ-որ ավականու անդամ, երբ որ գալիս է իմ դեմքին ասում է ինձ կպի գործերից, դա չգիտեմ, ոնց է ինքը ինչ-որ բան որոշելու։ Արայիկ Գևորգյանը, Գրիգորյան կամ Գևորգյան, կհստակեցնեմ, ինքը նախորդ լսմանն էլ ինձ ու քրոջս ասեց, դու քո նմաններ ես գյուղում չեք մնալու։ Չգիտեմ ինչ պիտա փաստացի ինչ-որ անիմաստ ձեզ գյուղից հեռացնենք, բայց հանքը չէ, ինքը նկատի ուներ, որ մենք դժգոհ ենք, երբ որ մեր գյուղում բան չի լինում, որովհետև հա, իրականում մեր գյուղում լուսավորություն է քաշվել եւ աղբաման, ասֆալտ չունենք, ըստ բյուջեի ծրագրով մեր երրորդ եւ չորրորդ դա հենց հետ է, էլի տարական բաները, իրանք սենց լոլո են սարքում։ Ունդեղ իրանք մեզ բան, ինչ-որ բյուջեի նախագիծ ներկայացրին, որ 180 միլիոն դրվել է մեր համայնքում եւ գյուղում քաշվել է կոյուղակից։ Ես ապրում եմ երրորդ փողոցում։ Ըստ մենք ինքներս ենք, ես ու քուրիկն ենք, այսպես ասած, պրպտել գտել օրենքի նախագիծը, որտեղ ստորագրված է Գալիկ Սարգսյանի կողմից, որ երրորդ եւ չորրորդ գյուղերում պիտի լինի այդ գումարով կոյուղակից եւ դիտակետ։ Չկա մեր գյուղում ոչ մի բան։ Ունդեղ ասեցին, դուք չեք տենալու տենց բան։ Չգիտեմ ինչի է այդպես ագրեսիվ վերաբերմունք մարդկանց։ Ես ոչ մեկի վիրավորած չկամ, հետաքրքիր է, ինչա։ Ես այդ մարդուն չեմ դիմում, բայց ինքս ասում եմ կպի գործեի։ Դա այդ մասով, իսկ մյուս հայտակա քայլի մասով, հա։ Հետագա քայլի մասով ուզում եմ զուտ սենց արագ ասել, որ մենք ունենք ապացույցներ բոլոր կարմիր բյութային բույսերի վերաբերյալ, լսումից հետո ենք գնացել դա հայտնաբերել ու շրջակա միջավայրի նախարարությանը ուղարկել եմ այդ ամեն ինչը եւ նախարարությունից ինձ հավաստիացրել են, որ բոլոր տեղեկատվությունները կօգտագործվեն որպես ապացույցներ շմակ եզրակացության փորձաքննության արդյունքի հրապարակման համար։ Արտահայտել եք ես։ Եվ նորից եմ ներկայացնելու, որովհետև արդեն տեղափոխվեց հարցը նախարարության տիրույթ։